Այն ինչ որ իրենք ուզել են, այ էսա, որ մենք չեն ներկայացրել, սխալմամբ կամ, չգիտեմ, սիստեմի թերի լինելու պատճառով, այ էսա, որտեղ որ դրած է իմ ID քարտի ստորագրությունը, հեսա, Թորոսյան Արսեն, իմ սոց քարտի համարը եւ այլն։ Այս ինչ ասեմ, աշխարհի ոչ մի բանկ չի ընդունի որպես վճարման հանձնարարակիր։ Ի սկզբանե ինքը սխալ փաստաթուղթ է, էլի։ Եթե պայմանագիրը ստորագրում էլեկտրոնային երկկողմանը ուրիշ է, բանկի համար սա հիմք չի, ոչ մեր բանկի համար հաստատ հիմք չի ամերի բանկի համար, որ փոխանցում կատարի ես դուժանքի ես 211,200 դրամը։ Հա, վերջտես ներկայացնում ենք, այնտեղ դաժե հնարավորություն կա բան վավերացնել, ստուգել, ինքը սա ասում է օքեյ է եւ այլն։ Հետո վերջնական ֆայլը սարքում, էլեկտրոնային բանալի է դնում, այդ վերջնական ֆայլը ափլոդ ենք անում, ստանում ենք ստացական, որ ներկայացված է։ Ու սպասում ենք այդ մրցութային հայտերի բացմանը, որը պիտի տեղի ունենա մեր ներկայացնելու հաջորդ օրը ժամը 11-ին։ Ուրեմն ժամը 11-ը հենց խփում է, այնտեղ ստատուսը փոխվում է, որ բացվեց հայտերը, ու մենք ըստ էության պիտի ստանանք արձանագրություն հայտերի բացման վերաբերյալ, ու հետո պարզվում է, որ օրենքով նախատեսվում է մի օրյա ժամկետ դրան, ես չգիտեի, ես սպասում որ շուտ պետք է լինի, բայց որ տենց այդ օրը չեղավ, մենք էլ ասին դե երբ կլինի կլիներ, տենց մենք շտապելու բան չունենք։ Ու հաջորդ օրը ժամը 5-ի կողմերը, ես էլ ժամանակ դաժե Հայաստանում չեմ մնում, մելը ստանում եմ, ու մեջը գրած է, որ այս փաստաթուղթը չներկայացնելու պատճառով մեր հայտը դիսկվալիֆայ է եղել, ու հաղթել է Սլավմեդի հայտը, որը որ ներկայացրել է ուղիղ այնքան գումար, որքան նախատեսված է այդ մրցույթի համար, այսինքն մրցույթի համար նախատեսված է եղել 12 միլիոն դրամ, 240 ծառայության համար, այսինքն հատը 50,000 դրամ։ Իսլավմետը ներկայացրել է ուղիղ 12 միլիոն դրամ։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, որ պարզ բան, որ Իսլավմետը վստահ է եղել, որ ուրիշ ոչ մեկ չի ներկայացնելու, որտեղ եթե ես դաժե մի լումա ջրանց ես 6000 դրամ նշանակ ներկայացրեմ ի ծառայության մեջ, եթե դաժե մի լումա այժմ ներկայացնայի ու հանկարծ ես թուղթը կցածրնայի ուրիշ կտնելու բան չէ, մենք էլի հաղթելու ենք։ Խնդիրը տեխնիկական է եղել, որ չի կծվել փաստաթղթը։ Մենք ինքը վճարման հանձնարարագիր է, ասեմ, ասեմ, դուժանքի հայտարարությունը կից է, մենք դուժանքի հայտարարությունը ոնց որ էսա դուժանքի մասին համաձայնագիր, որ կնքած ստորագրած ափլոդ ենք արել, բայց քանի որ էսի առանձին փաստաթղթը եղել փաթեթի մեջ, մեր մտքով չի անցել, որ պետք է մի հատ PDF սարքենք ու երկուսն իրար հետ կցենք, ու պլյուս որ էս էլեկտրոնային պահնելը ավելացել, էլի իմ համար աբսուրդ է թվացել այդ ֆայլը սենց վիճակով ներկայացնել, որտեղ բանկը չի ընդունել, բայց եթե իրենք ուզեին, որը որ նախատեսում է կառավարության 168 ոնց որ որոշմամբ, անգիշ չեմ հիշում, բայց բողոքարկման բանի մեջ գրել ենք, էլի հիմա արդյունքները բողոքարկել ենք մեր մրցույթի, նա գրած է, որ հանձնաժողովը մրցութային կասեցնում է նիստը, եթե փաստաթղթերից որևէ մեկը պակաս է, ու մի օր ժամանակ է տալիս դիմումատուներին, հայտատուներին ներկայացնել, բացառությամբ եթե պակաս է գնային առաջարկը, մեկ է հայտի ապահովման փաստաթղթերը, իսկ հայտի ապահովման փաստաթուղթ ըստ մերս ու մեր իրավաբանների, որոնց հետ կոնսուլտացրել են, դա ուժանքի մասին համաձայնագիրն է, որը որ մենք ներկայացնենք, եւ ոչ թե առանձին մենակ վճարման հանձնարարը։ Իսկ եթե ուժանքի մասին համաձայնագիրը սկզբանե ներկայացրած չլինեինք, ու կոպիտ ասած խոսալու տեղ չէինք ունենա ընդհանրապես, բայց հիմա մենակ ես չեմ ներկայացրել, որ ցանկացած բանը կարող ներկայացնել, ես ապա պատ ստորագրել սեղանից դրած այլի կարող եմ տանեմ տամ կամ էլեկտրոնային ուղարկեմ։